কিছু ব্যবহার করতে চান বলে আমার সঙ্গে রাখাল নয় ভাসমান ফুলিয়া সীমা হলে বাস্তি মেচ বাস বলানো বান্ধব যে খদ্রেছি বল বলে তোর কাছে করে আমি পান কানি বস দশক পরে বলে Vaktan bir şey var. Havas ki aktun net informasyon nank. O yeter notakan nişapat van meç. Gayuti ahimlere çıkıt nank. Apa Hayastan killer nevi profesyonel kumbatal. O bezi veratsni bolorin mafkans. Ովքեր դեկուզան նշան կապունի է դիտիրի հետ։ Ու սա դատարգ սպանալիք չի։ Մենք բոլորս մահացուր դանգի առաջ ենք կանգնած։ Ինչից դուրս պրծնելու միակ ելքը նայան, որ կտնենք այդ արխիվներն ու տանք այդ մարդկանց։ Իսկ ովքեր են այդ մարդիկ։ Մի օր մի բան ասի։ Ես ասելու բան չունեմ, Օլո։ Մի օր հիմա կանգնի մեր ու մեր հարազատների կյանքն է դրած։ Ու չարժի իմ ազդեղ ամեն ձևանալ։ Դու Հայաստանից վերադարձել մերից պատվերով, որ գտնես կայուտի արխիվներն ու հետո վաճառես իրանց մի միլիարդ դոլարով։ Թե դեն չի։ Միրո, եթե այդ վտանգը իրոք կա, հիմա լրելու ժամանակը չի։ Խոսա, որ մենք էլ իմանանք, թե ինչի հետ գործ ունենք։ Ավելոն ճիշտ ասում։ Ես նրանց պատվերով եմ վերադարձել Հայաստան։ Այդ մարդիկ իրոք պատրաստ են այդ արդյունների համար մեկ միլիարդ դոլար վճարել։ Նրանք շատ լուրջ մարդիկ են։ Շատ լավ կապեր են հաստատել կառավարական վերի շրջանակներում ու իրանց համար պրակտիկորեն անուծելի հարցեր չկան։ Իսկ դու գիտեր են վտանգի մասին, որ գալուս ա մեր գլխին։ Խոսքը գիլերների մասին ա միրը։ Ինձ կոնկրետ սրոկներ չէին ասել, բայց հասկացրել էին, որ եթե ես ոչինչ չգտնեմ, ամեն ինչ հենց տենց էլ վերջանալու է։ Ես քեզ չեմ հավատում, մի օր դու իմացել ես ժամկետների մասին։ Բայց այդքանով հանդես լռել ես։ Ուրիշ ժամանակ ու ուրիշ տեղ։ Ես քեզանից հաշիվ կպահանջեի խոսքերիդ համար երեմ։ Բայց հիմա դու արդյոք մի օգտվի ու մի ընդարձակվի։ Ինչ ընդարձակվելու մասին ես դու խոսում։ Մեր ընտանիքներն են հիմա հարվածի տակ դրված, չես հասկանում։ Գազերը թուլացրու երեմ։ Ես հարցում մեղավորը մի օր չի։ Բավ ա մեղավոր, մենք։ Եթե ողոնեց ինֆորմացիան չիմանար, մնալու էինք էի շատնաջում քնած։ Հանգիստ գալնեին, սաղիս պարկսնեին ու գնային։ Իմ մեղավորությունը այդ հարցում չկա, Ջեկո։ Ես մեղավոր չեմ, որ որոշ մարդիկ այդ արխիվները այնքան խոր են պահել, որ հնարավոր չի գտնել։ Բա մենք հիմա ինչ ենք անելու։ Ելքը որն ա։ Ելքը մեկն ա, որ ամեն մարդ ձեռքին ինչ ունի, դնի սեղանի կապված արխիվների հետ։ Ցանկացած բան, որը մեզ կօգնի 7 օրվա մեջ գտնել այդ արխիվները։ Ոչ մեկ ասելիք չունի, եթե ասել չէ, մենք դա չեմ հավատում։ Որտեղ ես գիտեմ, որ ամեն մեկ տարանձին զբաղվում է իր որոնումներով։ Դու ճիշտ ես, Օլո։ Մենք բոլորս էլ զբաղվել ենք այդ հարցով։ Ավելի ճիշտ զբաղվում ենք։ Բայց կոնկրետ ես այդ գործից ձեռ եմ քաշել եմ բայց, երբ իրար հետևից պանվեցին մարդը ու ձավերը։
Ես հասկացա, որ դա այն գործը չի, որից կարելի է շահած դուրս գալ։ Ու միակ ինֆորմացիան, որ ունենք, այդ էն է, որ արխիվները գտնվում էին քո տանը, ով։ Ով է տունը արդեն մի քանի անգամ ստուգվել է, ու վերջին անգամ մի քանի ժամ առաջ է ստուգվել, ու ոչ մի բան չեն գտել։ Երևի ինչ-որ մեկը մուտի տալ է, որ բոլորիս գցի թույլտվության մեջ։ Լսեք, մենք բոլորս էս կյանքի մարդիկ ենք, ու երբ խոսքը գնում է մեկ նիրահթի մասին, ապա շատ հարցեր գնում երկրորդ պլան։ Բայց երբ այդ քիմիաները Հայաստանում կգնան ու մեզ կսպանան, նույնիսկ երբ մեկ միլիարդը մեզ չի վերակենդանաց։ Այդ մենք հասկանում ենք, Վախտանգ, ու չենք ուզում որ ճյուղին պահպանել մեզ հասկորդ տան։ Մենակ են բանի համար, որ լսել ենք արխիվների մասին։ Իսկ եթե ինչ-որ մեկը մի բան իմանար, հաստատ կասեր։ Ես հետ կարեմ վստաչեմ դրանը, Մելիք։ Օրինակ Միրոն, բոլորի չուտ ազբաղվել էդ հարցերով, տենց չի Միրոն։ Ա, տենց է, բայց միջև եսօր ես մի քայլ անգամ չեմ մոտեցել էդ արխիվներին։ Միակ բանը, որ ես գիտեի, որ էդ արխիվները գտնվում են Հովոյի տանը, բայց հետո ոնց որ պարզվեց, էդ փուչիկ դուրս եկավ։ Ու հիմա ես գիտեմ, այնքան ինչքան ձեզանից ցանկացածը։ Ես հասկանում եմ, որ մի միլիարդը մեծ թիվ է, ու այն մարդը, որ մի քիչ բան գիտի, անում է թվի ոչ մի բան չի ասի, բայց եթե մենք բոլորով չենք կարողացել դա անենք այսքան ժամանակ, նա յոթ օրում չի կարող դա անի, ու դրա համար ես առաջարկություն ունեմ։ Այն մարդը, որ մի քիչ ավել գիտի, քան մենք, թողասի, ու մենք կօգնենք նրա, որ գտնի այդ արխիվները ու ստանա իր մի միլիարդ։ Անձամբ ինձ այդ փողերից ոչ մի բան պետք չի, ու ես այդ մասին տաղավարի ասում եմ։ Քեզ մի գուցե պետք չի, Հովո, իսկ մնացածները։ Այդ արդյոք նշանակում է, որ դու պատրաստվում ես մեր նոր բան ասես։ Հենց ես պահին չէ, բայց ես աշխատում եմ այդ ուղղությամբ։